հասունների հարգելի նախագահություն, մեծ ակուտիկնակ պանակ, սիրելի հայրենակիցներ։ Շատ եմ շնորհակալ եմ, որ ես մտնելով հանապետության թիմի կամպիոնին, պետք է նկարագրեմ patriotism-ը, դրա հետևանքները, արկաբաց թողումները, ինչպես նաև իմ գնահատականները ռազմական գործողություններին։ Սակայն ես դա այսօր չեմ անելու։ Այս ամպիոնից իլուր բոլորինդ հայտնում եմ, որ ապրիլյան մարտական գործողությունները եւ Արցախյան երրորդ պատերազմը Ինչ պարտադրում են դուրս գալ միֆային վտանգավոր, ինչու ոչ նայվ կեղծ խորագրի տակից։ Ես դուրս եմ գալիս մահ իմացալ անմահություն խորագրից։ Դա Իմը չէ, դա Հայ Մարտունը չէ, դա Հայաստանի Հանրապետության քաղաքացունը չէ։ Ապրեք հանուն, ապրեքի փառը։ Պատերազմ եք ոչ թե մեռնելու, այլ ապրելու համար։ Պատերազմ եք հանուն խաղաղության։ Այո, անհաճեշտ է կոտրել այս միֆերը։ Այդ միֆերից են មេհբանակն ամպարտելի է Արցախյան առաջին պատերազմում մենք հակառակորդին սովորոծրել էինք վազեն այժմ սովորոծնելու ենք լողալ որ շուշին միայն մենք կարող էին գravel իբրև թե մենք ենք այն միակ նոհ անկրկնելին որ մենք ենք այն էքստրաօrdinara որ պետք է գոյություն ունենա ինչպես նաև քրիստոնեության ու քրիստոնյա լինելը մենք իրուր աշխարհի հայտնում ենք մեր քրիստոնյա լինելը առաջինը որպես պետական կրոն ընդունելու փաստը Սակայն այս տարիների ընթացքում դրամագծորեն հակառակ վարկագից են, են դրսևորել։ Մենք աշխարի ամենաուժեղ եւ միևնույն ժամանակ ամենաթույլը։ Որտե՞ղ աշխարը մեզ նոве հետաքրքրված չէ որ մենք ģեր կարևոր ենք։ Ցավոք սրանք միֆեր են, որոնք որոնք են մեզ այսօր հասցրել այս կարկավիճակին։ Ինչպես նաեւ ամենա կարևորը, որն է մեր նպատակը՝ հարատեվ պատերազմ թե հարատեվ խաղաղություն։ Կարծում եմ պատասխան ակնհայտ է։ Միանշանակ հարատև խաղաղություն, ուստի պատերազմի քան ու խաղաղության։ Հերթական միֆը, որ նույն օրերին հետևողականորեն ներառկվում է հասարակության իրակները, թե բա տղաները թեվաթափ են եղել, դուխաթափ են եղել, սա միֆ է։ Տղերքը կանգնած են եղել միջև վերջ, կրվել են հանուն Հայաստանի հանրապետության, հանուն մեզ բոլորիս։ Տղերքը պատրաստ են կատարել իրենց արխիվ դրված մարտական խնդիրը անկախ ամեն բանից։ Եվ այժմ էլ ցանկացած դիրքապահին ձեր վախերով պայմանավորված կոչերն անհասանելի են տղերքը կանգնած են բարձունքում հայաստանը որphi գլուխ չէ որ ով ինչպես ուզի խուզի սա ես չեմ ասել սա սպարապետ վազմեն սարգսյանի մິດքն է եւ մեր տղաները արցախյան երրորդ պատերազմին ապրիլան մարտական գործողություններին արցախյան ազատագրական շարժման ընթացքում ապացուցել են սա քանիցս Մարտիկովքի հաստվեցին 1, 2, ինչպես նաև 3 անգամ պատերազմել հանուն Հայաստանի Հանրապետության, հանուն մեզ բոլորիս։ Հերթական եւ ազգագործ ազգակորցան միֆը. Հայաստանից դուրս կա Հայաստան, չկա Հայաստանից դուրս Հայաստան։ Պետականության կազմանոը հանգեսնելու է ֆանտոմային հայաստանի կազմանմանը ոչնչացմանը, ուստի։ Կոչ եմ անում աշխարհասփյուր հայցանը, սփյուրքում սփյուրքում բնակվող ինք հասակակից բոլոր հայրենակիցներից Հետ եկեք հայրենիք։ Մենք պետք է ճանաչնենք երկիրը, այլևս մենք ենք պատասխանատու երկրի, հայրենիքի համար։ Առանց հայրենիք չկա հայրենիք, առանց հայրենիք դուք ոռփեք։ Հետ եկեք, եկեք միավորվենք, եկեք ճանաչնենք հայրենիքը։ Սա է մեր ավետյա երկիրը, սա է մեր բաժիննկաց հայրենիքը, որ պարտավոր ենք ճանաչնել եւ հզորացնել։ Պարտավոր ենք ծնկած վիճակից ոտքի կանգնելնել պարտավոր ենք զարգ, զարգացնել պետական ինստիտուտները, ուժեղացնել համակարգը, որը կաշխատի անխափան ներողություն եմ խնդրում։ Անկախ անձերից։ Այս ամենն այլևս մեր երիտասարդներիս ուղիղ պարտականությունն է։ Ելույթս ցանկանում եմ ավարտել ղձերի հետեւյալ թվերով։ Իմ հոգին զույքենարան ունի՝ Աստված եւ հայրենիք։ Նաով ընդունում է աստվոգույությունը, ընդունում է նաեւ իր պարտականությունը հանուն գերագույն իրականության՝ ազգ, հայրենիք, պետություն։ Ժամանակն է ընդունել մեր պարտականությունները հանդեպ գերագույն իրականության, կառուցելով հզոր, ամուր եւ զարգացած հայրենիք, զարգացած Հայաստան։ եւ հանուն այդ նույն գերագույն իրականության վերադարձեք, վերադարձեք միավորվելու իփարս Հայաստանի հանրապետության։ Շնորհակալություն եւ ներողություն։